Ողջույն, այսօրվա թեման լինելու է real estate-ից։ Հիմնականում խոսալու եմ real estate-ից, անշարժ գույքից, բայց այս անգամ վերաբերվում է Հայաստանից։ Վերջերս ինձ շատ են դիմում Հայաստանից եւ ես փորձում եմ օգտակար լինել եւ կարողանալ առ ու վաճառք անել հենց Հայաստանի անշարժ գույքի հետ եւ այս անգամ մի հետաքրքիր project, որ ինձ ծանոթացրեցին, ուզում եմ ներկայացնել իմ բոլոր հետևորդներին։ Որ ես հավատում եմ real estate-ը, անշարժ գույքը որևէ տեղ, եթե կարող ես գնել, միշտ դա լավ investment է, մանավանդ երբ որ երկարաժամկետ ես մտածում եւ երկարաժամկետ ծրագիր ունես այդ investment-ի, այդ անշարժ գույքի հետ, որովհետեւ թե Ամերիկայում, թե Հայաստանում, թե որևէ աշխարհի որևէ մաս, երբ որ նայում ես վերջի 10, 20, 30 տարին, միշտ անշարժ գույքը ամենալավագույն investment-ներից մեկն է։ Գնելով դա, եթե կարողանում ես իհարկե ճիշտ investment անել, թե ժամանակի տեսանկյունից, թե տարածքը, թե ճիշտ գնով անշարժ գույքը գնելը, 5-10 տարվա կտրվածքով շատ անգամ դու քո այդ real estate-ը double ես անում, կրկնապատկում ես։ Եվ այսօր ուզում եմ խոսալ մի project-ի, որ կարծում եմ շատերին կհետաքրքրի, մանավանդ նրանց, ովքեր ուզում են investment անել real estate-ի մեջ, անշարժ գույքի մեջ Հայաստանում։ Ես անձամբ կարծում եմ, որ Հայաստանի real estate-ը մյուս տարիների ընթացքում ունենալու է աճ, եւ բոլորս վառ նկատում ենք դա, թե ինչքան կառույցներ են կառուցվում Հայաստանում, եւ այդ project-ներից մեկը ուզում եմ ձեզ ներկայացնել։ Իհարկե, եթե հարցեր կունենաք ավելի մանրամասը, դիմեք ինձ եւ ես կապ ունեմ հենց այդ շենքի հիմնական հիմնադրողների հետ եւ բոլոր հարցերը կարող եմ ձեզ պատասխանել։ Ուղղակի ինձ զանգեք կամ private message գրեք եւ ավելի մանրամասը հեռախոսով կամ կարող եք գալ օֆիս, զրուցենք եւ ձեզ ծանոթացնել։ Եթե նայում եք էկրաններին, այս project-ի անունը կոչվում է Arcana Clubhouse, որը մի հետաքրքիր project է, ես ինքս անձամբ սկսեցի ուսումնասիրել։ Սկսենք նրանից, որ հենց շինարարությունը արդեն 25 թվի մեջ հասնելու է իր ավարտին, արդեն շենքը համարյա կարելի ասել full կառուցված է, եւ բոլորս էլ գիտենք, գները ավելի մատչելի են եւ դու կարողանում ես ավելի լավ տարբերակներով եւ ավելի լավ option-ներ ունենալ, որովհետեւ երբ որ նայում էի այս project-ին, մանավանդ ինքը 6 հարկանի է այս շենքը, եւ ուզում եմ նշել, որ արդեն յուրաքանչյուր հարկից որոշ բնակարաններ արդեն վաճառված են։ Օրինակ, առաջի հարկին այսօրվա տվյալներով միգուցե արդեն վաճառված կա, դեռ չեմ տենում այստեղ, բայց երկրորդ հարկից բնակարան 1-ը, բնակարան 5-ը արդեն վաճառված է, եւ այս տվյալները կարող են արդեն փոխփոխված լինել։ Հարկ 3-ից վաճառվել է բնակարան 10-ը, վաճառվել է բնակարան 16-ը, այսօրվա տվյալներով, միգուցե սա այս թվերը ավելացել են արդեն։ Հարկ 4-ից վաճառվել է բնակարան 23-ը, էկրանների վրա դուք տեսնում եք շենքի fundamental այդ պատկերները, թե ինչպիսի դիզայն ունի։ Հարկ 5-րդից բնակարան 28-ն է վաճառված, հարկ 6-րդից բնակարան 37, 38 եւ 45-ը։ Դուք տեսնում եք տվյալները, այս շենքը յուրահատուկ է թե իր տեսարաններով, թե իր option-ներով, եւ ես գիտեմ շենքի մեջ լինելու են առաջի հարկում բավականին տարբեր տեսակի բիզնեսներ, առևտրի կենտրոններ, որը շատ հարմարավետ է յուրաքանչյուր բնակողի համար, բոլորը սիրում են դա, եւ ունենալու է տարբեր իվենտների զալեր, սպորտային զալ, Ավելի մանրամասը կրկնում եմ, կարող եք կապնվել ինձ հետ եւ ես ավելի մանրամասը կզրուցեմ ձեզ հետ։ Ինչպես տեսնում եք էկրանների վրա, նկարների մեջ, արդեն նշեմ, որ parking էլ ունի, որը շատ կարևոր է, եւ ես բնակվելով Ամերիկայի Միացյալ Նահանգներում, երբ որ առաջի անգամ հետ գնացի Հայաստան, իհարկե 99-ին եմ եկել Ամերիկա եւ կարծեմ 14 թվականն էր առաջի անգամ, երբ որ գնացի, ինձ շատ զարմացրեց, որ շատ շենքեր չունեն parking-ներ, եւ ես անպայման ուզում եմ շեշտել, որ այս շենքը ունի parking, որը կարևոր է, շատ կարևոր է դա։ Location ասեմ, որ գտնվում է Նորք Մարաշ հատվածում, Հովսեփյան փողոց, եւ երբ որ նայում եք, հիշում եմ Հայաստան, միշտ ինձի տպավորիչ էր այդ Հայաստանի հեռուստացույցի այդ անտենան մեծ, հենց այդ տարածքում է գտնվում եւ բավականին սիրուն view ունի, երբ որ նայում ես, իր դիրքը բավականին բարձր է եւ կարծում եմ յուրաքանչյուր մարդ սիրում է այդպիսի հիանալի տեսարաններ։ Եթե հարցեր ունեք, անպայման կապնվեք ինձ հետ, ես կարող եմ ձեզ ինֆորմացիան տալ եւ կարող ենք նաեւ խոսալ նրանք, ովքեր Ամերիկայի Միացյալ Նահանգներից են ուզում գնել investment անշարժ գույք Հայաստանից, այս project-ի հետ կապված կան ֆինանսավորման տարբեր տեսակներ, որոշ տեսակները կարող եք ֆինանսավորել այստեղից եւ նաեւ Հայաստանի բանկային սիստեմներով։ Շնորհակալություն, որ դիտեցիք այս մի փոքր ինֆորմատիվ ծրագիրը։ Նրանք, ովքեր ինձ հետևում են, կխնդրեմ տարածեք ձեր էջերում այս վիդեոն, միգուցե ձեր ծանոթների մեջ էլ լինեն անհատներ, որ իրենց կհետաքրքրի անշարժ գույքը Հայաստանում։ Ես շատ հաճախակի եմ գնում Հայաստան եւ իմ հայրենիքը շատ եմ սիրում եւ կարծում եմ յուրաքանչյուր մարդ որևէ investment գոնե պետք է ունենա Հայաստանում, եւ կարծում եմ դա հիանալի առիթ է, որ հաճախակի այցելենք մեր հայրենիք եւ այցելելուց ունենանք մի հարմարավետ անկյուն, որ համ կվայելենք, համ էլ մեր կապը ավելի կհաստատվի մեր հայրենիքի հետ։ Սա Մայիս Կարիբյանն էր, շնորհակալություն վիդեոն նայելու համար։